Երկար աշխատել ենք, շնորհակալություն պարոն Վարդանյանին, որ երկար աշխատել ենք, և եկել ենք լուծումները գտել ենք, մարմինների ղեկավարները լինելու են վարչական պաշտոնյաներ, տեղակալները, եթե նշանակվում էին համակարգից դուրս, լինելու էին քաղաքացիական, սակայն այնտեղ նաև նշում ունեինք քաղաքական զսպվածության մասին, և ղեկավարի համար, և մյուսների համար, և զինվորական ծառայության դադարելու հետ կապված էլ այնտեղ դրույթ էինք ավելացնում, որ նշանակման ժամկետները պետք է հաշվարկվեն։ Բայց գիտեք, իրավաբանական տեխնիկայի հարց է, դրանք բոլորը լուծելի հարցեր էին և ըստ էության արդեն լուծված էին վերջնական տարբերակում։ Ես ճիշտ ասած չգիտեմ ինչ եղավ հետո, բայց ամեն դեպքում դե հիմա ինչ եղավ եղավ։ Հիմա կծկտուրի, կիսատի բանի, նախագիծա, բան կարկատանա, փոքրա, քիչա, չգիտեմ ինչա։ Եղբայր, դուք արեք մեծ նախագծեր, դուք բերեք, փոխեք։ Փետրվար ամսին մերժել եք մեր կառավարության կառուցվածքի նախագիծը։ Ասել եք մենք ուրիշ օր ենք կբերենք, որ այդ մարմինները կներկայանան խորհրդարան։ Բերել եք դեկտեմբերի 3-ն, չեք բերել, չէ՞։ Դե մենք բերել ենք, մեր վերացնել է ձևի է։ Բերեիք, անեիք ռեֆորմը, արեք ռեֆորմներ, ո՞վ է ձեզ բռնե։ Սահմանադրական մեծամասնությունից անդին մեծամասնություն ունեք, արեք բա։ Բա որ չեք անում, գալիս եք ասում եք, բանը, մենք կանենք, այո կակամք, այո մենք, այո բան, այդ երույթներն է, որ ինձ հիշացնում։ Այն նախկին իշխանությունների օրոք, որ ասում եմ, ես հայամատական բանը չեմ ասում, բովանդակ երույթների բովանդակություն է ձևի է։ Այն ասում ենք կոռուպցիա կա, ասում են, այո կոռուպցիա կա, այո խնդիրներ կան, մենք պայքարում ենք դրա դեմ։ Ձեզ ասում ենք ռեֆորմ արեք, ասում ենք, այո ռեֆորմի արարություն կա, այո պիտի անել ռեֆորմ, բայց ռեֆորմը չկա։ Էս է իմ ասածը, թե չէ հեսա չեմ համեմատում։ Դե արեք, արեք, պարոն Վարդանյան ջան, ռեֆորմ արեք, մենք ասինք չէ, բերեք ասում եք 630 միլիոն դրամ տանք հրայրին գնատուն, էտ ա ձեր ասած ռեֆորմը, ուժ ռեֆորմ եք ասե անենք, շնորհակալ եմ քննարկման համար։